düşünmem. Gang, Batum, Batumits, Gang, Hayastan, Gnatskov. Մինչ այդ Բաղդադից մենք մեքենաներով գնացինք Բեյրութ, Բեյրութում նավը նստեցինք եւ եկանք Հայաստան։ Պաբեդա նավներ, բայց ճանապարհին նավը շեղվեց ուղությունը, գնաց Կիպրոս, այնտեղից նորից հայեր վերցեց եւ եկանք Բաթումի։ Բաթումից արդեն բաժանեցին բոլորին տարբեր շրջաններ, քաղաքներ։ Մենք էլ, քանի որ Բաղդադից էինք, մի ընտանիքին նշանակեցին Լորի ծաղիձոր, քանի որ ես այդ ընտանիքի տղայի հետ ընկեր էինք, մամաս ուզեց, որ իրենց հետ նույն տեղը գնանք, թե չէ մեզ կարող է ուրիշ տեղ տանեին, կամ Երևան, կամ, բայց այնտեղ ուզեցինք, սա այնտեղ եկանք, հաստատվեցինք, նոր ավաներ, նոր կառուցվող հանքեր կային, որ պետք է կառուցեին Հրակայուն Աղյուսի գործարանը, սկսել էին շինարարությունը, այնտեղ հաստատվեցինք, հորաքույրներ ունեի այնտեղ եւ մեծ մասամբ դեմ էին, որ Հայաստան գնայինք, որովհետեւ գիտեին, որ վիճակը լավ չէ Հայաստանի, ինչի ես տանում որպ երեխային, բայց մայրս ասեց, որ իր հոր նպատակը եղել է միշտ Հայաստան, հայրենիք, հիմա առիթն է, ինքն էլ չկա, ես ուզում եմ, որ անպայման իր հոր տված խոստումս կատարեմ։ Եվ այդպես էլ եկանք Հայաստան։ Պատերազմը նոր ավարտված, շատ ծանր վիճակ էր, արդեն եկանք այդ գյուղը, որ Ավան էր, արդեն շատ ծանր վիճակ էր, բոլորիս մի տեղ հատկացրին այնքան, մայրս սկսեց աշխատել մանկապարտեզում, այդպես էլ հարմարվեցին կամաց-կամաց, վիճակը լավացավ անշուշտ, բայց այդ տարիներին շատ-շատ ծանր էր, բոլորի վիճակը ավելորդ է ասել, բայց փոքր երեխայի համար շուտ վարժում է, ընտանելու է շրջապատին, լավ էր, լեռն էր, ձոր էր, գետ, դպրոցը երեխաների հետ, բայց քաղաք Երևան գնալ վերադառնալուց հետո ավելի տարիքս որ առա, ավելի զգացնել էին տալի շատ հարցերում անշուշտ, թե բնական է բոլոր երկրներում եղել այդպեսի բան, ես շատ մեծ բանով չեմ, վիրավորական ձևով չեմ ընդունում դա, ամեն մի երկրում կա օտար երկրից նույն ազգը եթե վերադառնում է թեգուս հրյաներին, ես տեղյակ եմ, գնացել են Հրյաստան տարբեր երկրներից, թեգուս Ռուսաստանից, միշտ էլ դժվար է, որովհետև տարբեր կալչերների, տարբեր կալչերների մեջ են մեծացել եւ տարբեր հոգեբանություն ունեն, բնականաբար ամեն ինչով չէր հարմարվի, բայց երեխաները շուտ հարմարվեցան եւ արդեն էլ աղբար չէին, հայաց աղբար կոչումը մոռացանք կամաց-կամաց, հիմա ես Ամերիկայում ստեղ աղբար էի, ընդեղ համ Հայաստանցի Հակոբյան ասումից, այնպես որ բնական երևույթ է, որ միշտ էլ եղել է դա, պատրաստ չէր Հայաստանը ընդունելու այդքան բնակ, այդքան ժողովուրդ, նախ Հայաստանի ժողովրդի վիճակը լավ չէր, պատերազմից հետո քայքայված տնտեսություն եւ հանկարծ, չգիտեմ, 100,000 մարդ միանգամից գալիս է այնտեղ եւ դա էլ որոշչապով դժգոհության ալիք արա, մենք հատ չունենք ուտելու, դրսից մարդկանց բերում են մեր երկիրը, հետ էլ որոշչապով ազդեց, գիտեք, եղերնից հետո Սփյուռքում, մանավանդ արաբական երկրներում հայությունը այնտեղ լավ ընդունվեց արաբ ժողովրդի կողմից եւ մարդիկ քիչ թե շատ ոտքի կանգնեցին, աշճանաբար տուն տեղ դրին եւ այլն, եւ հանկարծ այդ ամբողջը քանդեցին եւ եկան Հայաստան, դա մի տեսակ հանկարծակի եկան եւ եկան եւ չտեսան իրենց ուզածը, ինչ որ պետք էր, դրա համար անշուշտ դժգոհություն եղավ եւ այդ դժգոհությունն էլ խորացավ տարիների ընթացքում, շատեր արդեն չհարմարվեցին, մի քիչ էլ տեղի
իշխանությունները որոշ դժվարություններ տվին անշուշտ եւ այդպես շատեր մեկնեցին դուրս եկան տարբեր վարկածներ կան մարդիկ կան որ ասում են եկան որպեսի 1 միլիոնը հանգարճ չփակսի որպեսի Հայաստանը չդառնա եթե 1 միլիոն ինչ որ սովետական միության մեջ ինչ որ օրենքը եղե 1 միլիոնից քիչ եղավ հարաբերությունը դա արդեն կդառնա ինչպես որ Նախիջևանը կամ դրա համար բերին հետո արտիկել կամ որ չեմ կարողանում ճիշտ բան անել եթե բերեցիք եւ պիտի Սիբիր ուղարկեիք մարդկանց որպես այլախոհներ ինչի բերեցիք այդ մարդկանց իհարկե ճիշտ չէ ժամանակին չէ իմ կարծիքով բոլորը վախի զգացում մեջ էին եւ սպասում էին այսօր կամ վաղը իրենց էլ կարողանան ես փոքր էի այդ գյուղում որ մնում էինք մեծերը հավաքվում էին խոսում էին ինչ պետք է լինի ինչ չպետք է լինի նույնիսկ ինձ ասում էին դուրս արի մի հատ նայ դուրս է լսողներ կարողական գալիս էի ասում էի չէ մարդ չկա իրանք հանգիստ խոսում էին մտածում էին ինչի էսպես եղավ ինձ այդ էր վիճակը լավ չէր անշուշտ եւ շատեր ամեղ տեղը աքսորվեցին շատ մարդիկ ամեղ տեղը ես մայրը տղայ էինք իմ հայրս դաշնակցական է եղել պարզ է որ իմանային կարող է մեզ էլ ակսում բայց ոչ մեկը չհայտնեց ով է ինչ է իմ հայրս ինչ է եղել ինչ եղել մենք 47 տիպին եկանք 46 տիպի ներգաղթողների ծամանը խախտել փախել անցել էին Իրաք եկել էին Իրաք նույնիսկ ցև հացն էին բերել ցույց են տվել նայեք վիճակը ինչ է հորակույրս բերեց մամայիս ասեց նայե մի գնացեք ես երեխայի մի տարեք ինքը պետք է գնա Եգիպտոս պետության կողմից արդեն որոշված է ձրի ուսում ունի ավարտել մինչև վերջ բոլոր իրեն ուսման ծախսերը արված է պետության կողմից մի տարես երեմ ամասսսալ չէ պետք է հայրենիք տանեմ ծառը եւ փարք ասու ես գոհեմ որ այդ ժամանակ մամաս վերել է ինձ անկեղծորեն եմ ասում ճիշտ է դժվարություններ էր ինչ էր բայց եկա ես կապվեցի Հայաստանի հետ եւ մինչև հիմա էլ իմ սերս այնքան մեծ է որ Հայաստանի հանդեպ ինձ համար աշխարհը մի կողմ Հայաստանը Երևանը մի կողմ 73 տվին ես այստեղ ոչ մեկը չունեի ինչպես արդեն ասել եմ մայրու տղա ենք եղել բոլոր մեր ազգականները դուրսն էին կնոջս ծնողները մեկնելու են արդեն թղթերը բանան իրենց հարազատներն էլ իրենք Հունաստանից ներգաղթած էին եւ կնոջս հայրը հորեղբայրը բան բոլորը դուրսն էին նրանք փաստաթղթեր իրենց ուղարկեցին իրենք գնացին եւ միակ աղջիկը մնաց այստեղ որ կինս էր ես էլ ոչ մեկը չունեի որոշեցին գնանք բայց ես միշտ էլ մտածել եմ որ ինչի գնացի բայց վերջում Աստված այնպես արեց, որ ես նորից վերադարձա հայրենիք։ Ես գլխավոր մեխանիկն եմ եղել գործարանի։ Երբեմն ասում են, երբեմն եւ վեճեր առաջանում գործարանի, ասում են, սուսիկ-փուսիկ նստի աղբար տեղովդ գործ պաշտոն ունես, աշխատում ես գլուխդ կախի։ Վաղը միսօր ռայկոմից մեկին կուղարկեն, քեզ դուրս կանեն։ Շատ մի ամեն ինչին բողոքի բանալը։ Անձամբ ինձ ասել են դա։ Բայց դա ինձ չէր ազդում, որովհետև ես ուրիշ կերպ էի մտածում։ Մտածում էի ժամանակի ընթացքում սրանք էլ կմոռացվի, ամեն ինչ էլ կանցնի, կձուլվեն, ինչպես որ մեր երեխաները մեծացան, արդեն չկար այդ հայրենադարձի եւ տեղացիի տարբերությունը արդեն։ Այնպես որ ժամանակի ընթացքում ես գիտեմ աբարանցի ընկեր ունեմ, որ շատ մոտ ենք եղել իրար հետ, նույն գործարանում են աշխատում։ Իրան էլ ասել են, բան, գախտական իրաց գախտական են ասի ասում եմ ես էլ գախտական էին ասում աբարանց եւ հիմա բոլորը գիտեն աբարանցի գախտական այս ժամանակ 15 տվի գախտազները որ եկան աբարան թալին մուշից սասունից դրանց էլ գախտական են ասի դրանց էլ են տարբեր ձևերով այդ բնական բան է եւ ժամանակի ընթացքում հարցվեր հարցը միայն դա չէ դա ընդհանուր հոգեբանական հարցեր կան, որ երևի շատերի վրա ազդեց
Եվ մարդիկ չհարմարվեցին տարիների ընթացքում, այնքան խորը նստված տողեց, որ ասեցին, չէ, մենք պետք է գնանք։ Սիստեմն էլ այնքան բան չէ, գիտեք, սովետ սիստեմը շատ հարցերում, ամեղ մարդկանց շատ հարցերում տուժել են մարդիկ։ Ոչ միայն սփյուռքահայերը, տեղացիներն էլ, որոնք մարդկանց Սիբիր են աքսորել, գրողներ, գիտնականներ, ինչ էին աքսորում, որովհետև կապիտալիստական բարքեր եք բերել դուք, և այդ բարքերի երեսից մեր ժողովրդին վնասում եք, թունավորում եք, և այլ և այլն, այդ պատճառով մեկը կամ նախկինում դաշնակցական էր, հրաժարվեց, եկավ ես երկիրը, որովհետև Հայաստանը մտածեց, հրաժարվեմ դաշնակցությունից, պատերազմից հետո գնամ իմ երկիրը ապրեմ, բայց սիպրակսորեցին, ինչա հայրը դաշնակցական է եղել, կամ ես վստահ եմ, եթե հայրս լիներ, մեզ էլ կաքսորեին։ Մի ժողովրդական խոսքար, ասում էին, աղբարից, աղբարին աղջիկ դուր, բայց աղբարից աղջիկ մի առ, հայաստանցիների մեջ, որտև աղջիկները պահանջկոտ են, իսկ աղբարը, որ հարս է տանում, շատ ուշադիր են իրենց հարցի նկատմամբ, ավելի, այդ ժողովրդական խոսքա, բայց եղել այդ բանը, նույնիսկ նորեկողների մեջ, հայրենադարձների մեջ տարբերություն կար, հունաստանցին Բեյրութու հետ շատ չէին ուզում աղջիկ տալ առնել, որտև տարբեր քալչերների մեջ են մեծացել, տարբերը, հիմա էլ Լոս Անջելոսում կան, կան այդ տարբերություններ, բայց վստահ եմ մի քանի տարի հետո այդ նոր սերունդը արդեն հավասարվում է, պարսկահայ, Հայաստանցի, Բեյրութի, այնտեղ էլ կա այդ բաները, Լոս Անջելոսում, այդ լարվածությունները, այդ ենք, մենք ենք, հայերս ենք, ինչ կարող ենք։ Thank you.